viruses. Azure Mink got the Mink Humo Yigam. By Kada Shot Teje, Ye Mink Boris by Kadu Mink Hanun Miban. Hachtanak Stapek Yev Ekik. Yes, this Nahakasan, where I stirrek, Chaka, Vosh Miban. Tarikai Samana Pakum, Boro, a Karangan, Nunisk Yerhane. Պայքար այստեղ շատ ահավոր թեժերիներու, հազարավոր մարդիկ, հազարավոր ընտրողներ ներկայացնում են իրենց տարբեր հումորային համաները, տարբեր ժանրերը։ Եվ ես ընտրել եմ ստենդափ ժանրը, ինչի ստենդափ, որտեղ նախ դա առանց, ասենք, շարժումների բարեր են, եւ ասում ես մարդիկ ժպտում են։ Չգիտեմ, քաղտեմ ես թե չէ, բայց ես չեմ եկել հաղթելու համար, չեմ եկել փողի համար, չեմ եկել հաղթանակի համար, ես եկել եմ ուղղակի մասնակցելու համար, սիրելի ժողովի, ձեզ եմ ես անպայման խորհուրդ տալիս, մի եկեք այստեղ հաղթելու և փողի համար, եկեք ուղղակի պայքարելու համար, հասնելու համար, ինչպես որ կասեր մեր նոր քաղաքապետ Հայկ Մարությանը, պայքար մինչև վեճ, պայքարեք, որ հասնեք։ Ես այժմ քայում եմ ինձ համար, անկեղծ ասած մի ձև դժվար անուն ունի ես վարյա, դրա համար չեմ կարամ արտասանեմ, բայց ես կփորձեմ ավելի լագոնիկ ասեմ, ես հիմա կտրում եմ հայ ռուսական համասարան, այստեղ բոլորը եկել են, ճիշտ է, դե հիմա ահավոր շոկ է մեր մոտ, բայց թե ինչ արենք, շոկ է մեզ չի խանգարելու, որպեսի մենք պայքարենք ու եթե հնարավոր է հաղթենք, բայց ես նորից եմ ձեզ ասում, ես չեմ եկել հաղթելու համար, չեմ եկել փողի համար, ես եկել եմ մասնակցության համար, մասնակցեք, որ հաղթեք։ Սիրելի ժողովուրդ, մի ժրացեք, մի վախեցեք, մի լալվեք, այստեղ ձեզ վերաբերվում են ջերմ և բարև ձեզ, կարվեմ ձեզ Սեփյանին, ինձ մոտ է Երգոր, ինչ է ձրան։ Իրական չի, կամ մևական չի։ Ինքն է, հաջողություն ձեզ։ Տեսակ դերասաններից մեկն էր ինձ մոտ, գիտեք չէ, ինքը տաղանդավոր հումորիստ է, Երգոյը, դերավ, ոնց որ ես արդեն ձանձրացնում եմ ձեզ, անջատեմ, ընթացքին դուք հետևեք մի քանի րոպե անց, լավ, այսքանը։